Երեկ երեկոյան հենց այս հատվածից են լսվել ադրբեջանական կողմից արձակված հերթական կրակոցների ձայները, որոնք լուրջ անհանգստություն են առաջացրել բնակչության շրջանում։ Դեպքը տեղի է ունեցել երեկոյան։ Ստեփանակերտի հայկավան թաղամասի բնակիչներից շատերը ոչ միայն կրակոցների ձայներ են լսել, այլև տեսել լուսարձակող գնդակները։ Կրակոցն սկսվել է։ Եկալ մի տեղ որտեղ ինչ հիշ չի։ Որ եկալ այդ մասն տեսա։ Բնարշան ալեր մի քիչ խոճապում բերալ է սովորականը բնական բերալ բերում բայց այնքան չէ մենք դիմադրողում ես տանում եմ խողքի հյաթն լանստած ողելավ եկալստավ ճղճղալավ եկալտոն տա բաբոտ այդ վախում ոլացիլավ եկալտո հրամարությունների ժամանակ էլ լավ խանդես տենցնալ ալի ժամանակ իրակ հրամարությունները մեզ մոտիկա լուսումք ենքլալ հայաթում նստած պուլեմյոտի ավտոմատի կրակոցներն ալկալուց Her baktık hiçbir denek. Arten soveranlık etmenin. Şu çeyniyorum, bayt yerek var Karakosten, avilindi mi patar tarorina kalak. 4 տարեկան Էվելինան այդ ժամանակ խաղում էր իրենց բակում. Կրակոցների ձայները ինքն էլ է լսել, ասում է, չի վախեցել. Թոթը, դետա մետահո, թխին ույուտ, թեթան ախպեի դիստոխտող, վախացած. Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից դեպքից անմիջապես հետո կապվել են լիազոր մարմինների հետ ճշտել եղելությունը։ Երեք երեկոյան մեր քաղաքացիներից ես անձամբ ստացել եմ ահազանգեր, որ Շուշիի մերձակայքից կրակոցների ձայներ են լսվում, բավականին երկար տևող եղել են նաև ահազանգ այն մասին, որ լուսային փամփուշտներ է օգտագործվում ադրբեջանական կողմից, աշխատակազմի կողմից կատարված ուսումնասիրությունների արդյունքում որևէ տեղեկություն հավաքագրված չէ տուժածների վիրավորում ստացած որևէ անձնավորության մասին, արձանագրված չէ նաև նյութական վնասի որևէ դեպք։ Այսինքն այս պահի դրությամբ մեր եզրակացությունն այն է, որ ադրբեջանական կողմը հիմնականում դեպի օդ է կրակել։ Gegham Stepanyan-ը նշում է, որ հերթական կրակոցները նորություն չեն արցախցիների համար։ Նման դեպքեր արձանագրվել են նաև Ասկերյանի շրջանի Մխիթարաշեն համայնքում։ Արցախի օմբուդսմենի Կարծիքով իրողությունը չկրկնվելու եւ չխորանալու համար անհրաժեշտ է, որ պատկան մարմինները, ինչպես նաև ռուս խաղաղապահները լուրջ եւ հետեւողական քայլեր ձեռնարկեն։ Վեհանուշ Սեփյան, Արտավազդ Գրիգորյան, օրը լրատվական։